մաման հիմնականում ասում էր, որ դու կհիվանդանաս, կմեռնես, հիվանդանաս, կմեռնես։ Դու ստորագրում ես, որ դու համաձայն ես, որ կարող է մահանաս։ Ինչու է հայրիկը ինձ բռնության ենթարկում, ու այդ իմ համար ամենածանր թեման է։ Վախի, նեգատիվի, ծայրաստիճան հուսահատության մթնոլորտ էր։ Օրեր կային, որ մենք սնունդ չունեինք, հիշում եմ, որ մայրիկս ոնց էր լաց լինում, որովհետև դա միակ իմ ուտելիքն էր այդ օրվա։ Հիշում եմ այդ վախը, նաև ծնողների այդ վերաբերմունքից ելնելով իմ մոտ կար շատ ցածր ինքնագնահատական, իմ մանկությունը ազդեց նրա վրա, որ ես կուլ տամ տարիներ շարունակ շատ նվաստացումներ։ Դու անպիտան, ձայնդ կտրեիր, տանդ նստեիր։ Ես պայմանավորվածությամբ եմ ունեցել, որ պետք է ես երեխա ունենամ։ 3 երեխաներ են եւ 3 ունեն ընդհանուր մայր, բայց ոչ մեկի հայրիկը ընդհանուր չէ։ Ինձ համար հատկապես ծանր եղան այդ մոտ 10 օրերը, երբ երեխայից նորություն չունեի, չգիտեի որտեղ է, եւ միայն փաստաբանների եւ ԴՀԿ-ի միջոցով կարողացա երեխային հետ բերեմ։ Ես հիշում եմ, որ մենք օրեր շարունակ գիշերելով տարբեր տների մոտ էինք, որտեղ որ կարող է երեխան լիներ։ Ամուսնանալ մի կնոջ հետ, ում մեջքի հետևում ծանր մանկություն, ծանր պատանեկություն, ծանր երիտասարդություն, առաջին ծանր ամուսնություն, երկու երեխա, սա ամեն տղամարդու խելքի բան չի, ինձ թվում է։ Ինձ ամենահոգեհարազատը երևի բոլոր կրոններից ամեն դեպքում բուդդիզմն է, յուրացվել է այդ գումարը։ Այն մարդը, ով որ այդ բարեգործական ակցիայի, այսպես ասած, գլխին կանգնած էր, ինքը այդ գումարի մեծ մասը կերել էր։ Շնորհակալ եմ քեզ վստահության համար։ Մերսի։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան Գրուպ։ Գործընկերներ՝ Armenia Wine, Արտեր, Ital Solar։